Համախմբում հետ միանալու եք ընտրությունների մասնակ, համախմբում չստացեք։ Ամերիկա ինչի համար է գնացել, պարոն Աբրահամյան, ֆինանսներ ընտեղից բերելու, ինչ որ մամուլում այդպիսի հրապարակումներ կան։ Ես Ամերիկայում գտնվում էի իմ անձնական գործերով, այնպես որ այդ համագործակցությունը այս քաղաքական գործերի հետ հանդիպել եք այս ընթացքում։ Պարոն Աբրահամյան, վերաբերում եմ միօքը թողեք, պետք է անեմ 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 պետ